Stima, 40 տարեկան եմ, անցել է 25 տարի, ամբողջ 40 դար. Ես հայրենիք եկա առանց գիտելիքների, առանց մասնագիտության, հույս ունենալով, որ դրանք ձեռք կբերեմ Սովետական Հայաստանում, և իմ հույսերն ու երազանքները լիովին արդարացան. Ես ծարավիայի գիտելիքների ու աշխատանքի, և անցած ողջ տարիները ես նվիրաբերեցի այդ նպատակին. Երբեմն ես մտաբերում եմ իմ անցած մանկության տրտմալիային աշխարը, որտեղ հասակավոր մարդկանց միակ մխիթարանքն այն էր, որ աղոթում էին աղքատիկ, փոքրիկ եկեղեցու զանգի հնչյունների տակ և արևախանց, նույնքան աղքատիկ հողի վրա կորացած մեջքերով աշխատում առավոտից մինչև իրիկուն և կիսաքաղց ու անբաստակ պարկում քնելու։ Սակայն այս հողը անհամեմատ ավելի հարուստ է ու բարեբեր։ Սասոս հող չէ, այլ խաղողի և ծիրանի հորսաբուխ մի մրգածտան։ Նա խասարակ բանվոր, հետո ղատովար, դասընթացներ տեխնիկումում առանց հողից կտրվելու, բրիգադիր, կոմերիտական, կուսակցական, ընտանիք, երեխաներ, տարիներն անցան սրընթաց ու աննկատելի։ Հայրենիք գալուց 5 տարի հետո իմ տունը թապանցեց վիտխարի մի խնդություն։ Թամազյանների ցեղում ես դարձա առաջին սոցիալիստական աշխատանքի հերոսը։ Այժմ մենք բոլորս աշխատում ենք ու սովորում այս վերքատու հողի վրա, որն ամեն ինչ տալիս է մարդուս երջանկության համար, իր նկատմամբ պահանջելով միայն ուշադրություն և խնամք։ Վերջապես եկավ այն օրը, որին ես սպասել էի երկար։ Ինձ հրավիրեցին Մոսկվա հողի աշխատավորների մեծ խորհրդակցության, որտեղ ես հանդիպեցի Սովետական Միության բոլոր հանրապետություններից ու մարզերից եկած իմ երկրագործ ընկերներին։ Ես նրանց երբեք չեմ մոռանա։ Thank you.
Բայց որքան էլ լավ լիներ նրանց հետ, ես շտապում էի դարձյալ դեպի տուն, իմ սովխոզը, իմ բրիգադը, որպեսզի բոլորի հետ մեկտեղ հողը նախապատրաստեն գալիք վերքի համար. Թեև արդեն 40 տարեկան եմ, բայց հոգնածություն չեմ զգում, այն լքել է ինձ այն օրվանից, ես ոտ կդրի հայրենի հողի վրա. Աշխատանքից հետո, շրջապատված իմ ընտանիքով, թեքված գրքերի, տետրերի և գծագրերի վրա, ես պատրաստվում եմ պաշտպանելու իմ դիպլոմը Երևանի գյուղատնտեսական ինստիտուտում, որտեղ սովորել եմ վերջին 5 տարիները առանց արտադրությունից կտրվելու. Այսպես անցան իմ սպասումի վերջին րոպեները, երբ լեփ-լեցուն լսարանում ես լսեցի իմ ազգանունը և շարժվեցի դեպի Ամբիոն. Իմ երազանքը իրագործվեց ոչ միայն ինձ համար, այլև բոլոր նրանց, ովքեր օտարության մեջ զրկված են եղել այդ բախտից։